Ասա մարկար մատ աթորի համար յանի մատ գիրք են տվի մեզ կարթակ։ Բալա Ռուբիկ ճիշտ ես ասում ես մարդ պետի մուհանդես էլի մե պանստուս գլող տանի։ Արյուրատ նկար ես ինչ պիտի ասում։ Հանի էր եսա։ Այվարդ ասա մահատ աթորի կողպել ես կան դժվար կլի։ Չէ կարծես ես պիչի դանդեք արզա էլի։ Արզա էլի բում ճիշտ ասում։ Այվարդ ես մասերը իրար չեն կպնում։ Հիմա չակույնով կամաց են շրպի կողը։ Սա մարկար ստոնք դոսու ազում թե չարսու։ Մարկար ագե դու ես սենց պահես ես տանքիս պիշտ։ Հեսա պահում եմ, մերով պես պասիմ է տես ապեն կարթան, հեսա պահում եմ։ Այս մեր բանը աշկիս չիս չի էր էվում, Մարկար։ Հե դայղը։ Ինձ ասում։ Ռուբիկ, ես մեր բանը չիս չի։ Մեկի ճաշկից կլոր է երևում։ Էյ բաբամ, էյ։ Ուսեր կոտ փիճուր ավել է կա։ Ավել է կե։ Չէ պետք ավել կա, այվարդ վեն նայի մետը պակասես կո։ Սեղանի վրա մայ չարսու կա դու։ Թարսու։ Ստեմ ես վերն է չարսու։ Ա, էսա, ա, չարսու։ Չէ կարծես դոսու էր ուզում։ Դոսու էր կա ստերովի։ Ռուբիկ, ես խոլասը ասում եմ, ստու մեր բան ճիշտ չի։ Ռուբիկ, մորը սարև ես վրեպցած են կողպի։ Ես վրեպցած են կողպի։ Էյ, բաբ, ես վրեպցած են կողպի, այ մարդ։ Ահ, նա ես իմանում եմ, ես 32 էջը կպած էլի 33-ին։ Հետե սուտի ենք տվե Ռուբիկ։ Նավ ես եք բացեմ նորեն կողպենք։ Բացի նորեն կողպ Արի մեր բանանենք, նայի, առաջուս կսկսենք, սաֆե բե սաֆե առաջ կետանք, մեկ, երկուստեց առաջ կետանք, բելախարը ճիշտ պիտի դուս գայլ, ա? Սախը չէ ինչ նեմ ասել, սեմը նորման հատ աթվորը մերս, ինչը? Կանից նամակ է զավիո վլի, ագի սենց տնես խովել ճիշտ դուս գայլ։ Ուզմ ես ես տակիս կպան դու պիճարը։ Այսա, տակիս կողպում է, տակիս աղա։ Մտի տարեսը։ Ահ, ավարի կյանը։ Պտտումը, պտտումը, ահ։ Է մեկ ուրը։ Ես մասմասակն էլ պիտի դնեմ ստի, ահ։ Մար լավ էտ գիրկը կարտը սխարճանը կայվարդ։ Ահ, ես մտավ, ահ։ Ահա, բրնա, բրնա, մարկար, բրնա։ Մատամ նացի։ Մսուր չի մետում ստանեց։ Նոր մտավ, նոր մտավ։ Չէ, կարծես պիչը հարս չէ, էլա։ Չէ, չի մտավ։ Բաբա։ Մարկալ ծորա մտում ես։ Ոյ մոր տոլդուտ սեջում է։ Ես մե բան սխալա։ Մարկալ։ Արձավ ես մեկոմը չէ որ պինդի մարը, են էկոմը, ա, նոր էլա մարկա, են կոմը անգիր չէր մել։ Բացրավ ես աթոր որում, ծախտուշ ինչին եմ ասիր, ինչին եմ ասիր, ստենք իմա կլի, ա, ա, նոր էլա։ Ա, ա, ես էլ ես տեսք։ Ասմեն խաստան թավանեստան աս Ռուբիկ, էլա, վերիք էլա, նոր էլա։ Լավա, լավա Ռուբիկ, պինդ պինդ ակ։ Դիտեղ, դիտեղ էթանք, էթանք, կրտինք ջուրենակ, էթանք։